Գիտեք, ես այսօր խոսելու եմ մի բանի մասին եւ վերնագրել եմ այսպես, ինչպես ժողովուրդը իր խոսակցականի մեջ արտահայտվում է այսպեսով, ալսել, երբ որ ինչ-որ մի բան անելուց առաջ, երբ որ մարդ որոշում է ինչ-որ մի բան անի, սկզբից ասում առաջ Աստված, եւ այդպես էլ վերնագրել եմ, առաջ Աստված։ Եվ այդ մասին ուզում եմ մի քիչ խոսել։ Գիտեք, շատ անգամ լինում է, որ մենք ասում ենք առաջ Աստված, հետո անում ենք այնպես, կարծես առաջ Աստված չի։ Մենք անում ենք այնպես, ինչպես մենք ենք որոշում, ինչպես մենք ենք ուզում։ Մի հետաքրքիր պատմություն հիշեցի։ Իհարկե, դա իրական պատմություն չի, դա անեկդոտի պես է, բայց հետաքրքիր միտք է արտահայտում։ Ուրեմն մի անձնավորություն, որ ուզում է ամուսնանա, մի տղա, այն ժամանակվա տարիներ առաջ, երբ որ մեքենա չկար, ձիով էին մարդիկ գնում, ձին նստած պետքա գնա մի գյուղ, որտեղ պետքա օլյային ընտրի, բայց այն մի գյուղում էլ Նատաշանա, ընդեղ Նատաշանա, ընդեղ օլյան, և ճանապարհին չգիտի, Նատաշայի կողմ գնա, չգիտի, օլյայի կողմ գնա, ասում է ես ձի ու սանձը բաց եմ թողնելու, ուր որ գնա։ Վերջի գալիս է այն կետին, բայց իր սրտի մեջ մի քիչ օլյային, ավելի շատ, այդ կողմը հակված է լինում։ Եվ ասում է Աստված իմ, քո կամքը լինի, իհարկե մենք գիտենք ընտրության մեջ, Աստված ազատ է թողում ընտրությունը, բայց մարդն է ընտրում, ում ընտրի այն արժեքներով եւ այլ, ուղղակի հետաքրքիր պատմություն է, ինչ որ բան ասում, դրա համար եմ պատմում։ Եվ աղոթելուց ասում Աստված իմ քո կամքը լինի, էլի։ Եթե ձին այն կողմ գնա, ուրեմն քո կամքը դա է, եթե այն կողմ գնա, ուրեմն նա է։ Վերջի գնում է եւ ձին արդեն տեսնում է, որ ձին թեքվեց դեպի Նատաշայի կողմ, բայց օլյային իր սրտի մեջ մի քիչ շատ կա։ Ասում է Բոժե, Воля твоя, но воля моя, քաշում է դեպի օլյայի կողմ։ Ու շատ անգամ մեր կյանքի մեջ, իհարկե ընտրության հարցով չեմ ես ասում, որտեղ ազատ է թողված ընտրությունը, բայց մենք ասում ենք воля твоя ու քաշում ենք մեր ուզած կողմը։ Եթե մենք ասում ենք առաջ Աստված, ինչքանով ենք մենք ապրում այդպես, առաջ Աստված։ Ու դա շատ կարևոր է, որ մեր կյանքի մեջ իրոք առաջ Աստված լինի։ Մենք անգամ առաջի պատվիրանում մենք տեսնում ենք, որ Աստծո խոսքը ասում է. ես եմ քո Տեր Աստված, ինձանից բացի աստվածներ չունենաս, ոչ երկնքում, երկրի վրա եւ այլն, չէ՞։ Չերկրպագես ոչ մի կուռքերի։ Գիտեք, Աստված առաջին տեղի հետ կապված չի մրցակցում։ Աստված մրցակցությունից դուրս է։ Դա հարց չի, որ հենց մի հատ դնեմ մրցակցության տենամ ով կհաղթի իրան ընտրեմ։ Աստված իմ կյանքում եւ ես հավատացած եմ նույնպես քո կյանքում մրցակցությունից դուրս է։ Դու չես դնում տենասով կհաղթի։ Նա իմ կյանքում արդեն հաղթել է։ Նա հաղթել է մահը, նա ինձ փրկել է։ Ես նվիրել եմ իմ սիրտը նրան եւ արդեն մրցակցությունից դուրս է։ Դա նշանակում է, որ ես արդեն ասում եմ ոչ թե ես, այլ դու իմ կյանքում Աստված։ Ոչ թե իմ կամքը, այլ քո կամքը Աստված։ Ամեն։ Եվ դա շատ կարևոր սկզբունք է, որ մենք մեր կյանքի մեջ կիրառենք։ Գիտեք, խոսքն ասում է, որ մենք այլևս մերը չենք։ Մենք գնված ենք Հիսուսի սուրբ եւ պատվական արյունով եւ մենք այլևս մերը չենք։ Բայց մենք տեսնում ենք մեր կյանքի ընտրության, մեր կյանքի իրավիճակների մեջ, մենք տեսնում ենք շատ անգամ, որ մենք անում ենք բաներ, որոշում ենք բաներ, որ մենք ենք ընտրում։ Շատ անգամ իմանալով անգամ, որ Աստծո խոսքը ուրիշ բան է ասում։ Աստծո խոսքը միշտ հավատարիմ է։ Աստված միշտ հավատարիմ է։ Աստված միշտ կենդանի է։ Աստված միշտ իր զորությամբ մեր մեջ է եւ մեր հետ է։ Բայց նա հարգում է մեր կամքը։ Մենք ունենք ազատ կամք։
Մենք ունենք որոշումներ կայացնելու իրավունք։ Մենք ունենք ընտրություն կայացնելու իրավունք։ Աստված մեզ տվել է այդ իրավունքը։ Նա հարգում է այդ իրավունքը։ Եվ ամեն բան ինչ որ մեր կյանքի մեջ կատարվում է, դա մեր ընտրության հետևանք է լինում։ Մենք ենք ընտրում։ Խոստացվում է մահը եւ կյանքը ընտրի։ Կյանքի անունը Հիսուս է։ Գիտես, երբ որ խոստացվում մենք արդեն գնված ենք դրա սուրբ պատվական արյունով, գնված։ Նել մենք մերը չենք։ Գիտեք, միշտ ծառան իր տիրոջ կամքն է փնտրում։ Ամեն։ Եվ մեր Տերն Աստված է։ Եվ մենք պետք է նրա կամքը փնտրենք։ Նրա ցանկությունները փնտրենք։ Գիտես, երբ որ քո կյանքում առաջ Աստված է, քո նպատակը կլինի իմանալ նրա ցանկությունները։ Նպատակը։ Ես չեմ ասում կյանքում ուրիշ նպատակներ, երկրավոր ինչ-որ սենց հաջողություններ, բիզնեսներ, բան, նպատակներ մի դիր, ոչ։ Այդ ամենը դիր հասի, բայց այդ ամենը պետք է ծառայի այն առաջին նպատակին։ Որովհետև առաջին նպատակի համար ենք ապրում։ Ինչ օգուտ Պողոս ասում է, ամբողջ աշխարհը շահեն, բայց իմ անձը ինչ օգուտ։ Ինչ օգուտ, որ մենք շահեցինք շատ բաներ, մեզ ճանաչեցին շատ շատերը եւ երկրի միգուցե ամեն ծայրից։ Ինչ օգուտ, եթե մենք կորանք վերջում ու չփրկվեցինք։ Ժամանակավոր է այս երկրի վրա ամեն բան։ Հավիտենական Աստված է եւ մարդը հավիտյան ապրում եւ Հիսուս Քրիստոսն եկա, որ փրկի հավիտյան կորուստից մարդուն, հավիտյան հոգին փրկի։ Եվ մենք պետք է ունենանք մեր սրտի մեջ, ունենանք այդ խոսույթի, այդ ասացված այդ բառը, հա, այս առաջ Աստված ասացվածքի, հա, ասացվածքի խոսույթի իմաստը իրական մեր սրտերի մեջ։ Գիտես, հետարքիր մի բան։ Հակոբոս առաջի գլխի մեջ։ Հակոբոս առաքյալը, նայեք ինչ է ասում։ 21-ից 25-րդ խոսքը։ Սրա համար ամեն աղտեղություն եւ չարության առավելություն դեն գցեք։ Ամեն աղտեղություն եւ չարության առավելություն։ Աղտեղություն ի՞նչ է։ Աղտ։ Զիբիլ։ Դեն գցի։ Որ խոնարհությունով ընդունեք ձեր մեջ սերմված խոսքը, որ կարող է ձեր հոգիներն ապրեցնել։ Ուրեմն սերմված խոսքը, մենք գիտենք սերմնացանի առակի մեջ խոսքը դա սերմը դա Աստծո խոսքն է։ Դաշտը մեր սրտերը։ Ուրեմն մենք կարևոր է որպեսզի Աստծո խոսքը իր պտուղը տա մեր սրտերի մեջ, իր պտուղը մեր սրտերի մեջ։ Պետք է այդ աղտը մեր կյանքի մեջ դեն նետենք։ Դա խոսում է հստակ որոշման, կամքի, ընտրության, որ մենք ունենք, խոսքն ասում է, մենք պետք է մեր որոշմամբ, մեր ընտրությամբ դեն նետենք, այն ինչ որ խանգարում է, այն սերմին, որ մեր հոգին ապրեցնում է։ Այն սերմը, որ գալիս է մեզ փրկելու, այն սերմը, որ Աստծո խոսքն է, այն սերմը, որը մարմին դառավ ու բնակվեց մեր մեջ, որի անունն է Հիսուս Քրիստոս։ Ամեն։ Եվ այդ սերմը մեզ ապրեցնում է մեր հոգիները, եւ մենք պետք է մեր որոշումով դեն գցենք։ Բայց խոսքը շարունակության մեջ ինչ է ասում, անող եղեք, ոչ միայն լսողներ ձեր անձերը խաբելով։ Որովհետև եթե մեկը միայն խոսքը լսող է եւ ոչ անող, նա նման է մի մարդի, որ պլշած մտիկ է տալիս իր իսկական երեսին հայլու մեջ, որովհետև նայելով տեսավ իրան անցավ, շուտով մոռացավ թե ինչպես էր, բայց նա որ ազատության կատարյալ օրենքի մեջ աշկը գցած մտիկ տվավ եւ նրանում մնաց, նա մոռացուկ լսող չեղավ, այլ գործ կատարող նա իր անելովը երանելի է։ Ուրեմն խոսքն ասում է, որ մենք սերմը, երբ որ ընդունում ես, սերմը պետքա գործողություն դառնա մեր կյանքի մեջ։ Սերմը պետքա դառնա ապրելակերպ մեր կյանքի մեջ։ Աստծո խոսքը, որ քարոզվում է, ու մենք լսում ենք, այդ քարոզված խոսքը պետքա դառնա գործողություն մեր կյանքի մեջ։ Եվ համեմատում ասում է, այն մարդը, ով որ ուղղակի գործ չի անում, չի սկսում ապրել այդ խոսքով, նման է մի մարդու, որ ուշադիր նայում է հայլու մեջ ու տեսնում իրան։ Ես չեմ ասում, տեսնում է իր թերությունը։ Սենց ասեմ։ Ով է համաձայն, որ Աստված մարդուն ստեղծել է իր կերպարով իր նմանությամբ։
Ով է համաձայն, որ այդ կերպարի նմանությունը գրված Աստծո խոսքում, թե մարդ ինչպիսին պիտի լինի։ Խոսքն է, չէ, որ մեզ ցույց է տալի մենք ինչպիսին պիտի լինենք։ Խոսքն է, որ ասում է մեղքը որն է, որ մեզ Աստծո կերպարից գցում է, չէ։ Խոսքի միջոցով ենք մենք հայտնաբերում ու տեսնում ինչպիսին մենք պիտի լինենք։ Հիմա խոսքը հայելի է, մենք նայում ենք ու ասում ենք՝ «Յա, ես այսպես պիտի լինեմ»։ Մենք շատ անգամ մտածում ենք մենք պետքա տեսնում ենք մեր թերությունները։ Այո, մենք տեսնում ենք ու հայտնաբերում ենք ինչպիսին պիտի լինեմ ու չեմ։ Ու եթե ես նայում եմ ինչպիսին պիտի լինեմ, պլշած, ուշադիր, սենց բան էլ կա, հա, պետք է սենց լինեմ։ Ու լսելուց հետո, հայլին նայելուց հետո, գնում եմ ու նույնությամբ ապրում, մոռացուկ լսող եղա։ Եվ ես անելով եմ երանելի, փոխվելով եմ երանելի։ Ինչպիսին պիտի լինեմ, այդ դրանով եմ երանելի լինում, որ ես փոխվում եմ ու նմանվում խոսքին։ Ամեն։ Երբ որ ես ասում եմ առաջ Աստված, ուրեմն առաջ նրա ցանկությունը։ Իսկ նա կամենում է, որ ես նրան նման լինեմ։ Նա կամենում է, եւ նրա կամքը բարի է, հաճելի ու կատարյալ։ Կատարյալ։ Գիտեք ինչ որ մի կամք, որ կատարյալ կա, բացի Աստծո կամքից։ Ես չգիտեմ։ Դե բոլոր կամքերն էլ ինչ որ թերություններ կունենան, որտեվ ամեն մարդ ունի թերություն եւ այլն։ Ամեն որոշումներ կարող թերություններ կարան ունենան։ Բայց Աստծո որոշումը, Աստծո կամքն է միայն կատարյալ։ Եվ այդ Աստծո կամքը ծածկված մեզ համար։ Աստծո կամքը հայտնել է Աստված մեզ, որ մենք այդ կամքի մեջ լինենք ու այդ կամքով ապրենք, որը որ մեզ օգուտ է։ Ամեն։ Հալելույա։ Գիտեք, Ղուկասի ավետարան 10-րդ գլխի մեջ մի պատմություն կա, շատ հետաքրքիր, երկու քույրերի մասին։ Ով իմացավ այդ պատմությունը ում մասին է։ Մեկի անունը Մարիամ էր, մյուսի անունը Մարթա։ Երկու հարազատ քույր։ Նրանք ընդունել էին Հիսուսին իրանց տան մեջ, հյուր։ Հա, ոնց որ Հիսուսը հյուրընկալել էր իրանց տուն։ Պատկերացրեք հիմա մեր օրերի մեջ Հիսուսը եկել է քո տուն։ Քո խառնված վիճակը։ Ամեն ինչ, որ դու ուզում ես հասցնես, հյուրասիրես։ Եվ նա 38-րդ խոսքից այդ պատմությունը գրված է։ Եվ եղավ, որ նրան գնալից ինքն էլ մի գյուղ մտավ։ Եվ մի կին անունը Մարթա ընդունեց նրան իր տանը։ Եվ նա մի քույր ուներ անունը Մարիամ։ Եվ սա Հիսուսի ոտների մոտ նստեց, Մարիամը, Մարթան չէ, Մարիամը նստեց Հիսուսի ոտների մոտ, լսում էր նրա խոսքերը։ Մարթան էլ ծառայության համար շատ զբաղմունքի մեջ էր, հյուրասիրության ծառայության զբաղված էր։ Եկավ կանգնեց եւ ասեց. «Տեր, հոգդ չի, որ քույրս ինձ մենակ թողես ծառայելու»։ Պատկերացնում եք Հիսուսին ասում է. «Հոգդ չի»։ Մեր բարբառով ասած, վեճետ չի։ Ես ընդ չարչարվում եմ, եկել ստե իր համար պարապ-ցարապ նստելա։ Ինձ մենակ թողես ծառայելու, ուրեմն ասա դրան, որ օգնի ինձ։ Հիսուսը պատասխանեց, ասեց նրան. «Մարթա, Մարթա, դու հոգս ես քաշում, շատ բաներով զբաղված ես, բայց մեկ բան է պետք ես պետք»։ Մարիամը բարի բաժինն ընտրեց, որ վեր չի առնվի նրանից։ Մարիամը ընտրեց բարի բաժինը։ Նրանից վեր չի առնվի երբեք։ Շատ բաներով հոգս ես քաշում։ Արդյոք մեր կյանքերի մեջ այսօր շատ բաներով մենք հոգս չենք քաշում։ Ու մենք այդ առաջ Աստվածը խախտում ենք։ Մենք շատ զբաղված ենք, դե լավ Աստված կհամբերի, Աստված կհասկանա, Աստված գիտի, Աստված շատ լավ գիտի, բայց ինքը չգիտի, որ իմ կյանքում սենց։ Ու մենք սկսում ենք արդարացնել։ Այո, այնպես չէր որ ստիպել էր Մարթային Հիսուսը, որ իրան հյուրասիրի, կամ ստիպել էր Մարիամին, որ նստի, չէ։ Ամեն մարդ իր ընտրությամբ էր դա անում։ Նա իր ընտրությամբ ծառայում էր, զբաղված էր, նա իր ընտրությամբ նստած լսում էր։ Դա ընտրության հարց էր։ Ամեն մարդ ինքն էր ընտրել։ Գիտեք, այսօր մեր որոշումների մեջ դու այստեղ նստած ես քո որոշումով։ Դու ընտրել ես լինել միտեղ, որտեղ քարոզվում է Աստծո խոսքը, որտեղ ներկա է Հիսուսը եւ լսում ես, եւ այս բարի բաժինը, որ քեզանից վեր չի առնվի։ Վեր չի առնվի։
Որտեվ այդ հավիտենական խոսքն է գալիս ու քեզանից վեր չի առնվի, երբ որ դու ընդունում ես։ Որտեվ դա գալիս է փոխելու քեզ, դա գալիս է հավիտենության մեջ է փոփոխություն բերում։ Գիտեք, որ մենք հավիտենական անձ ենք։ Եվ երբ որ խոսքը գալիս է, հավիտենական անձը, մեր անձն է փոխվում, ու դա հավիտենության մեջ է։ Ու մեզանից վեր չի առնվում։ Փոփոխությունը հավիտենության մեջ է։ Իսկ Մարթայի փոփոխությունը ոչինչ, այդ օրը կարող է ժարկոչ աներ, ուրիշ բան աներ, փոխվող է, երկրավոր է։ Ինչ որ բաներ է փոխվելու է, կարար թեյ դնել, չգիտեմ, փոխվող բաներ են։ Ճաշացանկը միշտ փոխվում է։ Աստծո խոսքը երբեք չի փոխվում։ Ամեն։ Դրա համար մենք ենք ընտրում։ Որ բաժինն ենք մենք ընտրում։ Մեզանից բաժին, որ վեր կառնվի։ Ես չեմ ասում, փրկության հարցը։ Մենք այսօր մարդիկ կան, հիմի չասես, այ ես տեղի էլ ընդե սաղ ընտրության է պատճառով այսօր մարդիկ շատ չեն եկել եւ այլ։ Օրինակ եմ ես բերում։ Չէ։ Թողենք Աստծո։ Փրկված են։ Ես չեմ ասում այդ մարդիկ չեն փրկվելու։ Փրկվեն, ոչինչ։ Բայց բաժի այսօր խոսքը չեն լսում։ Բարի բաժինը դու ընտրեցիր։ Դա գալիս է հավիտենության մեջ, քո կյանքի մեջ փոխում է ինչ-որ բան քեզ։ Ամեն։ Բաց թողողը բաց թողեց։ Դու դրանից փոխվելով օգուտ ով է ունենում։ Որովհետև մենք լսեցինք Հակոբոս առաքյալը ինչ ասում, նա իր անելովը ինչա երանելի։ Ուրեմն երանելին անելով է, իսկ ինչպես է մարդը գործում, հավատքը ինչից է գալի։ Լսելը։ Իսկ հավատքը առանց ինչի էր մեռած։ Ուրեմն լսում ես, որից հետո գալիս է կատարումը, եւ այդ կատարելով դու դառնում ես երանելի։ Փոխվում է քո կյանքը։ Եթե դու չես լսում, ինչ կատարես։ Ոնց ելնես երանելի։ Չէ՞ որ դա ընտրության հարց է։ Դու ես ընտրել։ Այսօր ընտրություններից ենք խոսում։ Ընտրության հարցը։ Դու ես ընտրում Աստծո խոսքը։ Լսես, ժամանակ տրամադրես, ինչպես տրամադրես, ինչքան տրամադրես։ Երբեք Աստված քեզանից ստիպողաբար քեզանից ժամանակ չի վերցնում, մինչև դու չտաս իրան քո ժամանակը։ Աստված քեզ չի օգտագործել բառն եմ ասում, բայց ճիշտ իմաստով հասկացեք, հա։ Աստված քեզ կօգտագործի այնքան, ինչքան որ դու ես քեզ իրան տալիս։ Քո ժամանակից տալիս, այդքան է կօգտագործի։ Ինչքան տաս, այնքան կօգտագործի։ Իսկ ուզում եք Աստված ձեզ օգտագործի։ Ես ուզում եմ։ Ինչքան տաս, այնքան կօգտագործի։ Ամեն։ Բայց երբ որ տալիս ես, հետո մի տրտնջա։ Երբ որ քո ժամանակը տվել ես Տիրոջը ծառայելու, դա քո որոշումն է եղել, հետո մի տրտնջա։ Աստծո բեռը, Քրիստոսն ասեց, իմ բեռը ինչա, քաղցր է եւ թեթև։ Եթե տրտունջ է, ծանր է դառը։ Ուրեմն մեր սրտերի մեջ, մեր որոշումների մեջ, արժեքների մեջ շտկումների բաներ կա։ Նվիրման ինչ որ բաներ կա, որ նորովի ու նորոգելու հարցեր կա։ Ամեն։ Դրա համար սիրելի եկեղեցի, մեզ պետք է նորովի նվիրում, նորովի նորոգում նվիրման նորոգում։ Ամեն։ Նայեք Մատթեոսի 22-րդ գլխի մեջ, Մատթեոսի ավետարանի առաջի խոսքից ինչ ասում, մինչև 14-րդ խոսքը։ Եվ Հիսուսը պատասխանեց եւ դարձյալ խոսեց նրանց հետ առակներով ասելով. երկնքի արքայությունը նմանվեց մի թագավոր մարդի։ Մի արքայությունը նմանվում է, ճիշտ է։ Երկնքի թագավորությունը նմանվեց մի թագավոր մարդի, որ իր որդուն հարսանիք արեց։ Եվ իր ծառաներին ուղարկեց, որ հարսանիքի կանչեն հրավիրվածներին։ Եվ նրանք չկամեցան գալ։ Դարձյալ ուրիշ ծառաներ ուղարկեց եւ ասեց. ասեցեք հրավիրվածներին, ահա իմ ճաշը պատրաստեցի, իմ արջառները, մսացուները մորթված են եւ բոլորը պատրաստ է։ Եկեք հարսանիք։ Իսկ նրանք անհոգ լինելով գնացին, մեկն իր արտը, մյուսն իր առևտուրին։ Նման չի, չէ՞, նման է, չէ՞ մեր։ Մեկ մեր գործին, մեկ իր արտին, մեկ իր բիզնեսին, մեկ իր կարին, մեկ իր ձևին, մեկ իր Կարու ձևը Վանաձոր շատ կարևոր արտահայտություն է։ Մեկը իր
Ամեն մեկս մեր ինչ որ բանին, հա։ Առևտուրին եւ մնացածները բռնեցին նրա ծառաներին, նախատեցին, սպանեցին, այսի լավ չէր։ Բայց թագավորը լսելով բարկացավ։ Իր զորքն ուղարկեց, սա խոսում է Հիսուսի մասին, որ իրականում Հիսուսին ինչ արեցին։ Ուղարկվեց էր Հիսուսը եւ Աստծո արքայությունն էր քարոզում եւ բռնեցին ու սպանեցին։ Հա։ Եվ հետո լինելու է դատաստան։ Բայց թագավորը լսելով բարկացավ, զորքն ուղարկեց այն սպանողներին սպանեց եւ նրանց քաղաքն այրեց։ Այն ժամանակի ծառաներին ասեց. հարսանիքը պատրաստ է։ Գիտեք, որ մենք որպես եկեղեցի հարսնենք։ Եվ մենք մտնելու ենք Փեսայի հենց այդ հարսանիքին մենք կարևոր դերն ենք կրնելու։ Գլխավոր հերոսները հարսնու Փեսան են։ Հարսանիքը պատրաստ է, բայց հրավիրվածներն արժանի չէին։ Արդ գնացեք դեպի ճանապարհների անցքերը եւ ում որել գտնեք կանչեցեք հարսանիքը։ Մի օր մենք այս ճանապարհի մեջ Աստված մեզ գտավ ու կանչեց։ Մենք այդ հրավիրվածների մեջ չէինք։ Աստված մեզ գտավ ու արժանացրեց այդ խնջույքին։ Եվ այն ծառաները դուրս գնացին ճանապարհները ժողովեցին ամենին, ում որ գտան չարը եւ բարին եւ հարսանիքը բազմականներով լցվեց։ Բայց երբ որ թագավորը մտավ մի բազմականներին մտիկ անի, այնտեղ մի մարդ տեսավ հարսանիքի հանդերձ չհակած։ Պատկերացրեք, փողոցից եկան, բայց հանդերձ ունեին։ Այդ հարսանիքի հանդերձը Աստծո խոսքը խոսում է հանդերձի մասին, որ մենք նրա արյունով արդարացված հանդերձներ ունենք սպիտակ։ Մեկը կար, որ այդ հանդերձը չուներ, այսինքն Հիսուսի արյունով այդ հանդերձը մաքրված չէր։ Արդարության հանդերձ չէր։ Եվ ոչ ոք ով որ այդ արյունով մաքրված չի, նա չի կարա արքայության մեջ լինի փրկված։ Ինչպես մտար այստեղ ասում անկեր, որ հարսանիքի հանդերձ չունես։ Եվ նա պապանձվեց։ Այն ժամանակ թագավոր ասեց ծառաներին. դրա ոտները ձեռքերը կապեցեք, վեր առեք նրան, դրսի խավարը գցեցեք, այնտեղ կնի լաց հատամների կրճտելը, որովհետև շատերն են կանչված, քչերն ընտրված։ Գիտեք, մենք տեսնում ենք այստեղ դատաստանի հետ կապված։ Հավատքով է փրկությունը, հավատքով է արդարությունը, հավատքով այդ հանդերձները, որ մենք ունենում ենք։ Եվ Հիսուսը մեզ արժանացրեց։ Նա արժանացրեց, մասնակից արեց այդ խնջույքին։ Ամեն։ Դրա համար եկեք այդ պատճառաբանությունը մեր կյանքի մեջ։ Այ ես բանով զբաղված եմ, այն բանով զբաղված եմ, առաջ Աստված։ Այդ առաջ բառը այնքան կարևոր է։ Երբ որ առաջ Աստված է մեր կյանքի մեջ, ասես կոպիտ օրինակ բերեմ։ Ճանաչված մի մեծ սրահ որտեղ որ կա, որն է, օրինակի համար մշակույթի տունը, չէ՞, Վանաձորի մշակույթի տուն, ճանաչված տեղ է։ Մեծ տեղ է։ Ահագին մարդ կարա, չէ, երբ որ մտնի ահագին այնտեղ, չէ, բանը։ Պատկերացրեք հայտարարություն լինի։ Կիրակի օրը ժամը 12-ին մշակույթի տանը բաժանվում է $10,000։ Բայց դու այդ օրը հարսանիքի ես։ Ինչ ես կարծում, կգնաս փողը կվեկալես նոր կգնաս հարսանիք։ Բավոր հերթը շատ լինի այդ օրը պրծնի, ինչ կանես, կգնաս հարսանիք, թե կգնաս ընդ։ Ու տենց ամեն կիրակի։ Ինչ եք կարծում, դու կհարմարացնես քո գրաֆիկը։ Բայց 10,000-ը չես գցի։ Ձեռից այդ բաց չես թողնի։ Այդպես է թե չէ։ Բավոր մի քիչ էլ ստավքեն բարձրանա, 10,000-ի տեղը 20,000, հետո 50,000, ամեն կիրակի սենց։ Ամեն բան կպտտես, գրաֆիկդ կհարմարացնես, առաջ 10,000-ը, հետո մնացածը։ Չորդ, առաջ Աստված։ Նա ավելին ամեն ինչից։ Նա ամեն ինչից ավելին է։ Եթե մեր կյանքում առաջ Աստված չի, մենք շատ բան բաց ենք թողել մեր կյանքի մեջ։ Կարելի ասել ամենն ենք բաց թողել մեր կյանքի մեջ, որտեղ նա ամենն է։ Մատթեոսի ավետարան 6-րդ գլխի մեջ Հիսուսն ասում է այս խոսքերը։ 24-րդ խոսքից։ Ոչ ոք չի կարող երկու տիրոջ ծառայել, որտեղ մեկին կատի մյուսին կսիրի։
Կամ մեկին կմեծարի, մյուսին կառհամարի։ Չեք կարող Աստծուն ծառայել եւ մամոնային։ Սրա համար ասում եմ ձեզ, հոգս մի արեք։ Նայեք, մամոնային ծառայելուն եւ Աստծուն ծառայելու, ասում եմ դրա համար ասում եմ, հոգս մի արեք։ Չի ասում մի մտածեք, չի ասում մի ծրագրեք, դարդ մի արեք։ Դարդը տանջանք ունի, այն որ այս ոնց պետք է ապրենք այմա։ Էս ինչ պետք է լինի սենց ցավագին, էս ոնց պետք է լինի, գործել չգնացինք, փողը պրծավ։ Ուսյո, Կիկոսի մահը մեռանք։ Վայ, ես ոնց պետք է լինի, վայ մեր հալին, վայ մեր ազգին, էս ինչ պետք է լինի, չէ՞ մկների ժողովի պես։ Ու այդ դարդը դա հավատքի բացակայությունն է, այդ նման արտահայտությունները։ Մոռացել ենք, որ Աստված ունենք եւ մեզ համար հոգատանում։ Ես չեմ ասում, աշխատասեր մարդու ձեռքերն է օրհնվում։ Աստված օրհնում աշխատողի ձեռքերը։ Բայց ոչ առանց իրանից հեռու։ Եվ ասում եմ, հոգս մի արեք, ինչ պիտի։ Սրա համար ասում եմ ձեզ, հոգս մի արեք ձեր կյանքի համար ինչ պիտի ուտեք, ինչ պիտի խմեք, ոչ թե ձեր մարմինների համար ինչ պիտի հագնեք, չէ որ կյանք ավելի է կերակուրից։ Մարմինը հագուստից, մտիկ արեք երկնքի թռչուններին, ոչ չեն սերմում, ոչ էլ հնձում, եւ ոչ էլ ամբարների մեջ ժողովում։ Ձեր երկնավոր հայրը կերակրում է նրանց։ Մենք թռչուններից լավ ենք։ Մենք այսօր մի քիչ առաջ սերմեցինք։ Թռչունները չեն սերմում։ Իսկ ով սերմում անակ ունենա էլ։ Ամեն։ Բայց Աստված անգամ թռչուններին, որ չեն սերմում, կերակրում է։ Բայց սերմողները առատություն էլ կունենան։ Մենակ օրվա կերակուրը չէ։ Եվ հետո ասում է. դուք նրանցից ավելի լավ եք։ Հիմա ձեզանից ով կարող է հոգս անելով իր հասակի վրա մի կանգուն ավելացնել։ Այդ կանգունը չեմ հիշում ինչքան է, էական չի, լավ, մի սանտի էլ չեն կարող ավելացնել։ Համի ես լավ կլներ մետր 81 լնեի, չէ, 81-ը շատ է, գոնե 76 լնեի, 5 լնեի։ Ինչքան ուզում ես հոգս անեմ։ Իմ բոյը դրանից չի ավելանալու։ Մարդկա չէ։ Մարդկա բոյի ձեռնա կրակնգե, մարդկա։ Ամեն մեկն էլ իրա բան, դե սկսում են դժգոհել, բայց դարդ անելով լուծում չի գալի քո կյանքի իրավիճակների մեջ։ Հոգս անելով լուծումը չի գալիս։ Եվ հագուստի համար ինչ եք հոգ անում, մտիկ արեք դաշտի շուշաններին, ինչպես են մեծանում, ջանք են, ոչ ջանք են անում, ոչ էլ մանում։ Դաշտի ինչ սեզոն է հիմա, չէ, խոտ ուժեղ բարձրացած, անձրևային է եղել, լավ է եղել, ասենց խոտի համար։ Տեսնում եք ծաղիկները ինչ փարթամացած, նրանք ջանք չեն արել։ Բայց ինչքան գեղեցիկ Աստված հագցնում։ Այդ խոտը, որ հեսա մի քանի ամսից հետո չորանալու է, փուրն անետվելու, այրվելու է։ Բայց ասում եմ ձեզ, Սողոմոն իր բոլոր փառքի մեջ նրանցից մեկի նման չհագավ։ Սողոմոնը, որ ամենահարուստ թագավորն էր, իրապես չհագնվեց, ինչպես Աստված մի քանի այս կարճ ժամանակ ունեցող խոտին հագցնում է։ Իսկ եթե դաշտի խոտը, որ այսօր կա եկուց փուրն է գցվում, Աստված այդպես է հագցնում։ Չէ որ շատ ավելի ձեզ թերահավատներ։ Ուրեմն հոգս մի արեք, ասելով ինչ պիտի ուտենք, ինչ պիտի խմենք կամ ինչ պիտի հագնենք։ Ես 32-րդ խոսք ուզում եմ շեշտեմ։ Որովհետև այդ ամենը հեթանոսներն են խնդրում։ Հեթանոսներն ովքեր են։ Մարդիկ ովքեր որ կենթանի Աստծո հետ չեն հարաբերություն չունեն։ Որովհետև ձեր երկնավոր հայրը գիտի, որ այդ ամենը պետքա ձեզ։ Հիմա եկեք իրար հետ ասենք, հայրը գիտի, որ ինձ պետքա։ Ուրեմն հանգիստ եղի։ Աստված տեղյակ է, որ քեզ պետք բաները ինչա պետք։ Եվ հետո չի ասում վերջ, գիտեմ ու ոչինչ էլ չեմ անում։ Կա չէ, որ մենք շատ անգամ ասում ենք, հա գիտեմ ինձ ինչ։ Աստված այդպես չի ասում ինձ ինչ։ Սակայն առաջ Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը խնդրեք եւ այդ ամենը կտրվի։ Աստված կտրվի, արդեն տվել է։
Բայց սակայն մեխանիզմ կա, մեխանիզմ Աստծուց սարքված, դրված կունենաս, երբ որ առաջնահերթությունները լինի ճիշտ։ Ով է հետ ինչ-որ մի բան հավաքել կոնստրուկտիվ ինչ-որ, կոնստրուկտ։ Կա չի առաջնահերթություններ սկզբից այն հավաքում, հետո սա։ Եթե տունը սարքում են, կրիշից չի սկսվում շինարարությունը։ Համաձայն եք, որ այդպես չի։ Հերթականություն կա, ըստ առաջնահերթությունների։ Իսկ մենք ուզում ենք մեջի տեխնիկան արդեն առանց հերթականությունով է լինում։ Եթե ուզում ես այդ ամենը, պետք է լինի առաջ որը։ Առաջ Աստծո արքայությունը եւ նրա արդարությունը խնդրեք եւ այդ ամենը ով է այս ամեն խոսքերը ասվե։ Սա ում խոսքերն է։ Ես չեմ, չի ասում։ Ինքն էլ ճիշտ է ասում։ Այն ինչ որ ինքն ասում է, ինքը կանգնած է իր ասած խոսքերի հետևում, որ իրականացնի։ Դրա համար եկեք ամեն մեկս մեր սրտի մեջ նայենք, ինչն ենք առաջ փնտրում։ Դրա համար առաջ Աստված։ Նրա արքայությունը, նրա արդարությունը։ Ես մի մտերիմ անձնավորություն ունեի դեռ տարիներ առաջ իմ պատանեկան հասակից մի անձնավորության, որի հետ մտերիմ էինք, երբ որ ես ապաշխարեցի, Տիրոջ ընդունեցի, սկսեցի նրան քարոզել, նա հավատում էր, շատ լավ հավատում էր։ Եվ իր խոսքն էր, երբ որ ասում ենք ծառայության գնանք, երբ որ ասում էի արի խմբակ գնանք, երբ որ ասում էի իրար հետ աղոթենք, իր հետ խոսում էի ու առաջնահերթությունների մասին էի խոսում։ Ինքը ասում էր, առաջ Աստված կգամ։ Ու ես իր այդ մի օր լուրջ նստեցի խոսացի, եթե դու ասում ես առաջ Աստված կգամ, այդ նշանակում է 100% դու լինելու ես։ Որտեվ Աստված առաջնահերթությունը դնում է սրան։ Եթե դու ասում ես առաջ, ումից չէր գալի։ Մենք պետք է հասկանանք, երբ որ ասում ենք առաջ Աստված, ինչն է Աստված առաջին առաջնահերթությունները դնում։ Ամեն։ Հիսուսը հենց այս խոսքերի մեջ ինքը ասեց, առաջ ինչ փնտրեք։ Հիշում եք հարսանիքին, ամեն մարդ գնաց իր առևտուրին, իր արտին, իր հանձին։ Առաջնահերթությունների հարց է։ Բա մեր հանգիստը հեսա կազմակերպելու ենք ամառնա։ Ես իմ հարսանիքը կազմակերպել եմ չորեքշաբթի օրը։ Լուրջ եմ ասում։ Որ ծառայություններին գրաֆիկին հանկարծ չկպնեն։ Չորեքշաբթի օրն է եղել իմ հարսանիքը։ Ես չեմ ասում դու այդպես արա։ Կիրակի օրն էլ արա։ Չեմ ասում սխալ կանես, ոչ։ Սխալ չես անի։ Որտեվ Կիրակի օրը մարդիկ ավելի ազատ են։ Կարան այդ օրը գան քո հարսանիքին, ներկա լինեն ու քո հետ ուրախանան։ Նույնպես մտածի մարդկանց մասին։ Ես այդ չեմ ասում։ Բայց ես էլ սենց էի որոշել։ Ես այդ ժամանակ ծառայող էի, իմ վրա պատասխանատվությունը ավելի շատ էր, ծառայության բերումով։ Հովիվ էի Միջևանում, բացի այդ պետքա մեր ծառայությունը հովիվը օրհներ, իր գրաֆիկի հետ, եւ շատ բաներ կար, ինչի համար այդ օրը։ Բայց եթե քո գրաֆիկի մեջ իմ գրաֆիկի պես չի, տենց մի արա։ Այդ օրը հասկանալի է։ Բայց ուզում եմ ես ասել, քո սրտի մեջ միշտ ունեցիր առաջ Աստվածը։ Քո սրտի մեջ միշտ պատրաստ եղի։ Հա, այդ առաջ Աստվածը քո կյանքում դառնա գործողություն։ Մարիամի պես, որ բարի բաժինը վեր չի առնվի, որ հավիտենականության մեջ է այդ մնում, որը քո կյանքի մեջ է մնում։ Եթե մենք իրականում մտածում ենք առաջ Աստված, այդտեղ մենք սկսենք ուրիշ կերպ մտածել։ Ես սկսեմ նայել իմ կողքի եղբորը, իմ կողքի քրոջը ուրիշ կերպ։ Որտեվ եթե առաջ Աստված է իմ կյանքում, ես հասկանում եմ, մի հատ sense օրինակ բերեմ։ Ով է ինձ ճանաչում, որովհետև Աստծուն է եկել դրա համար ինձ ճանաչեց։ Ես էլ ձեզ եմ այդպես ճանաչում։ Աստծուն եք եկել, թե չէ մենք երբ էինք իրար ճանաչելու։ Եվ ես տեսնում եմ, որ սա Աստծո ուզածն է, որ մենք իրար ճանաչենք։
Աստծո ընտանիքի մեջ ես չէի, ես եղա, դու չէիր, դու եղար։ Եվ սա Աստծո ձեռի գործն է։ Եվ Աստծո կամքն է եւ Աստծո ցանկությունը։ Եթե առաջ Աստվածը, ես քեզ ընդունում եմ։ Որտեվ սա Աստծո գործն է։ Բա, այտենց կատարյալ ես դու, որ ես քեզ ընդունեմ։ Ինչ լավ լինի, խի եմ քեզ ընդունում, որ քեզ ընդունեմ մի բան անես։ Վնասես։ Լավ չի քինզանից հեռու խախանդ իրար հետ հանգիստ։ Թե չէ մի մոտիկանանք ու մեկ էլ վատ լինի։ Ջուրդ, առաջ Աստված։ Երբ որ առաջ Աստված, ես կարող եմ ընդունել քեզ, որտեղ ընդունում եմ, որ Աստված քեզ ընտրեց։ Սա Աստծո ընտրությունն է։ Անկախ նրանից քո թերություններին։ Ես չեմ ասում թերությունը լավ բան է, բայց ես ասում եմ, որ մենք միասին փոխվում ենք նմանվելով Հիսուսին։ Մենք իրար համար կարանք աղոթենք, իրար համար կարանք հոգ տանենք, որտեղ Աստծուն սիրում ենք։ Ուզում ենք առաջ Աստված մեր կյանքի մեջ լինի, ու նրա ցանկությունն ու նրա կամքը։ Մի բան էլ չի եղել։ Ինչա։ Ամեն ինչ իմ մոտ լավ ճիշտ ալնում, կատարյալ է լինում։ Չէ։ Իմ կյանքում էլ ամեն ինչ կատարյալ չի լինում։ Բայց ինչու եմ ես պահանջում, որ ամեն ինչ իմ նկատմամբ կատարյալ լինի։ Միտքը հասկանում եք, չէ՞ իմ ասացի։ Երբ որ մենք սիրում ենք Աստծուն, ես սիրում եմ Աստծո կամքը եւ Աստծո ընտրությունը նույնպես։ Ինչպես կարալ սիրել մեկին, նրա կամքը չսիրել։ Եթե դու սիրում ես մեկին, նրա ուզածն ես սիրում։ Իհարկե, ընտանիքի մեջ մի քիչ ուրիշ է, չէ՞, սաղ ասում են, իմ ուզածը պետք է լինի։ Այն մեկն էլ ասում է, չէ, իմ ուզածը պետք է լինի։ Ու տենց ոչ ոք չի ուզում խալաստո գցի։ Չեն ուզում խալաստո գցեն։ Սաղ ուզում են գաստան։ Կներեք այդ արտահայտության համար, բայց այդպես չի։ Այդպես չի կարա կառուցվի։ Սերը դա զոհ է։ Ընտրությունը դա որոշում է։ Նվիրում է։ Եվ հենց այդ ամենի հիմքի վրա է սկսում կառուցվել շատ բաներ։ Եվ Աստծո արքայությունը նույնպես այդպես է։ Այստեղ պրոստը մի ուրիշ հանգամանք կա։ Կներեք, այստեղ պրոստը բառերի բան եւ այլն, բայց մեր բառերով եմ խոսում։ Մի ուրիշ հանգամանք կա։ Եթե ամուսնության մեջ, ընտանիքի մեջ մարդիկ են եւ մարդիկ կատարյալ չեն, այս պարագայում Աստծո հետ է, իսկ Աստված կատարյալ է։ Ուրեմն փոխվելու կողմը միշտ մեր կողմն է։ Ու դա միշտ մեզ օգուտ է ու մեզ լավ է։ Երբ որ մենք փոխվում ենք ու նրա ուզածն է լինում։ Պատկերացրեք իմ ասածը։ Երբ որ դու ասում ես առաջ Աստված, դա պատտվում է քեզ համար լավ է լինում։ Ոչ թե առաջ Աստվածը էս ինչ կրակ տնկանք, ես ոնց ենք բրցնելու, ինչի ալմա թա, ոչ, դա դեպի քեզ է լավ։ Որովհետև Աստծո կամքը քեզ համար լավ է, բարի է եւ հաճելի է։ Աստված քո համար ավելին է ուզում, քան թե դու, ու քեզ քո մտածածը Աստծո մտածածին հետ համեմատել անգամ չի կարելի։ Մենք մեր համար ինչքան լավ ենք մտածում, չէ՞, բայց Աստված ավելի լավ է մտածում։ Այ եթե մեր մտածածը նրա հետ բռնում է, շատ լավ է լինում։ Դրա համար ասում նորոգվեցեք, որ ձեր մտքի նորոգությամբ, որ քննեք, թե որն է Տիրոջ կամքը, որը բարին, հաճելին եւ այոն պետք է նորոգենք մեր միտքը, որ նրա կամքը հասկանանք։ Իսկ Աստծո խոսքն է նրա կամքը եւ Աստծո խոսքն է նորոգում մեր մտածելակերպը։ Եկեք ընտրենք Աստծո խոսքը մեր կյանքի մեջ։ Կիրառենք Աստծո խոսքը մեր կյանքի մեջ։ Ապրենք այդ խոսքով եւ մենք կլինենք երանելի։ Ղուկաս 14-րդ գլխում 14-ի 33-ում նայեք ինչ է արտահայտված այս խոսքը։ Այդ այնպես էլ ձեզանից ամեն մեկը, որ իր բոլոր ինչքից չհրաժարվի, չի կարող ինձ աշակերտ լինել։ Իր ամեն ինչքից հրաժարվել։ Նենց չէ, որ Աստված ուզում է, որ դու բան չունենաս։ Ոչ, այլ քո սրտի մեջ առաջնահերթությունը չկառուցես ճիշտ։ Աստված ուզում է, որ դու ունենաս ավելի շատ,
Որտեվ առաջ Աստծո արքայությունը փնտրեք, մնացածը չի ասում մնացածը չեմ ուզում որ ունենաս։ Մնացածը կտրվի, բայց այստեղ ինչքից հրաժարվել, սա առաջնահերթությունների կարևորության մասին է խոսում։ Եթե դու քո կյանքի մեջ առաջնահերթությունները կարևորում ես ու դնում ես ճիշտ տեղերում, մեխանիզմը գործում է։ Աստծո արքայության մեխանիզմը գործում է։ Այն մնացածը կգա կհասնի քեզ։ Ինչպես երկրորդ Օրինաց 28-րդ գլխում ասում է, եթե իմ խոսքերը ուշադրությամբ լսես, զգուշությամբ կատարես, բոլոր օրհնությունները կգա կհասնի քեզ։ Եթե այդ մեխանիզմը ճիշտ է, օրհնությունը կգա կհասնի, սկսում է գործել։ Իսկ ժամացույցի մեխանիզմը ոնց է, եթե մի բան սխալ է, չնայած նրան ամեն ինչը ընդեղ է, բայց դե մեխանիզմը սխալ է հավաքած, չի գործի։ Եթե ճիշտ հավաքվի այդ մեխանիզմը, կգործի։ Մեքենան, եթե ճիշտ հավաքված է, այդ մեքենան գործում է։ Բայց եթե մոտորի տեղը զապի նման հետևնա։ Հəմին օրինակի համար, եթե մի բան տարբեր է, սխալ է, ինչպես կարա մոտորի տեղը լինի ղեկ։ Ղեկի տեղը մոտոր չի կարա լինի, չի գործի։ Հա կարա լինի քանդված վիճակում։ Ամեն ինչ կա այդ մեքենայի համար, բայց մեքենան չի գործում, որովհետև ճիշտ հավաքված չի։ Դրա համար մեր սրտերի մեջ այնքան կարևոր է ճիշտ հերթականություն։ Գիտեք ինչ որ դրա համար Հիսուսը հիշում եք ասում, գանձեր դիզեք որտեղ։ Ոչ թե ուրեմն այսպես։ Այն ինչ որ երկրի վրա է, դա գանձ չի։ Ինչ որ գնում է երկինք է դա գանձը։ Իսկ մենք մտածում ենք այն ադամանդները գանձ են, ոսկին գանձ է։ Չէ, դա պիտույք է։ Պիտույքներ են։ Աստեղի արժեքավոր բաները ընդեղի ոտի տակ գնացող բաներն են։ Ասֆալտը երկնքի, ասма սպիտակ ոսկուց է, հա։ Մի հատ բորդուր ընդե ելներ այսպես։ Բայց ուզում եմ ասել, երկինք գնացող բաներն են իրական գանձերը։ Այդ դիզի են ինչ որ երկինք է գնում դրանք, ապրի դրանց համար, այդ պիտույքները կտրվի քեզ։ Պիտույքները կգա, կաշխատես, իմաստություն կստանաս, Աստված կօրհնի, ճանապարհներ կբացի, չեմ ասում առանց աշխատելու։ Երկնքից կլինի 3 հատ խնձոր, մեկը ասողին, մեկը լսողին։ Այդ հեքիաթներում է լինում։ Պատկերացրեք, այդքան մարդուց ես որ sense այսքան պատմում եմ, ինչքան ին վրա կգա։ Դա սխալ մոտեցում է, դա հեքիաթ է։ Բայց մենք ենք որոշում։ Աշխատենք, բայց երբ որ մեր սրտերի մեջ առաջնահերթությունները ճիշտ է կառուցված, երբ որ մեր կյանքերի մեջ մենք սկսում ենք ապրել հավիտենական արժեքների համար, հավիտենական արժեքների, այն մնացած բաները կտրվի մեզ։ Ամեն, որտեղ Աստծո արքայությունը հավիտենական արժեք է։ Գիտեք, երբ որ մարդը Աստծո խոսքի հետ շփվում է, դա իրանից երբեք վեր չի առնվում։ Հիշում եք Մարիամի օրինակը։ Նստած էր Հիսուսի ոտքերի մոտ եւ լսում էր Հիսուսի խոսքերը։ Երբ որ դու Աստվածաշնչի հետ շփվում ես, կարդում ես տուն Աստվածաշունչ, դա երբեք քեզանից վեր չի առնվի։ Դու շփվում ես Աստծո հետ։ Երբ որ դու աղոթքի մեջ ես ու աղոթում ես, դա երբեք քեզանից վեր չի առնվի։ Դա հավիտենության մեջ է։ Դու սկսում ես փոխվել, որտեղ մենք սկսում ենք հանդիպել Տիրոջ հետ եւ Սուրբ Հոգու հետ շփվել եւ ում հետ շփվում ենք նրան նմանվում ենք։ Ուրեմն բաներ կա, որ մեր կյանքում երկրպագությունը, փառաբանությունը։ Երբ որ դու սկսում ես երկրպագել ու փառաբանել, դրանք երկինք է գնում։ Հավատարմությունը դա արժեք է, որ հավիտենական արժեք է, Աստծո արքայության արժեք է։ Դա երբեք քեզանից վեր չի առնվի, դա գնում է երկինք։ Խոնարհությունը դա արժեք է, որ քեզանից երկինք չի առնվի, Աստված խոնարհներին բարձրացնող Աստված է։ Այսինքն բաներ կա, որոնք մեր կյանքում, երբ որ ճիշտ առաջնահերթություններով մեր կյանքում կիրառվում է, այն մնացած երկրավոր բաները կգա կհասնի մեզ։ Ուրեմն գանձեր դիզեք երկնքում։ Այն ինչ որ երկինք է գնում ապրեք այդ արժեքների համար։ Կյանքը այնքան կարճ է։ Ես մի օր մի հատ նկար տեսա համացանցից։ Մարդը վազում է փողերի հետևից։ Տեսել եք այդ նկարը։ Ու մի հատ անդունդի եզրին է կանգնում։ Վերջ, հա հավաքեցիր, ահագին հավաքեցիր, չեմ ասում չհավաքեցիր, բայց փաստը կանգնելու ենք այդ եզրին, բա հետո։
Հետո սկսվում է այն, որ պետքա սկզբից մտածեինք։ Ես չեմ ասում չունենաս այդ փողերը։ Նորից հիշենք, առաջ Աստծո արքայությունը մնացածը կտրվի։ Աշխատելու ձևը կգտնես։ Աստված իմաստություն կա, կտա, կբացվի։ Որտեւ այն ինչ որ Աստված է բացում, մարդը չի կարա փակի։ Այն ինչ որ Աստված է փակում, մարդ չի կարա բացի։ Երբ որ դու հետևում ես Հիսուսին, ես չեմ ասում հեշտ ճանապարհ է քեզ սպասվում, բայց ես ասում եմ հաղթանակի ճանապարհ է քեզ սպասվում, որտեւ Աստված քո հետ է։ Ամեն։ Եկեք ուղակի բաները կոչենք իրենց անուններով մեր կյանքի մեջ։ Եվ սա որոշում է, իրոք որոշում։ Մարդիկ եկեղեցում փոխվում են։ Գիտեք, որ եկեղեցին հափշտակվելու է։ Սա հավիտենական արժեք է։ Այն ինչ որ երկինք է գնում, դա հավիտենական է։ Եկեղեցին գնալու է երկինք։ Այնպես որ քո անձը եկեղեցու մեջ հաստատված թող լինի։ Գանձեր դիզի երկնքում։ Մարդը, Աստծո մարդը երկնքում է լինելու։ Եթե մեկը մեկից խռովում է, բայց ես էս մարդու հետ էսպես ոնց գամ եկեղեցի։ Երկնքից է անգնում, ինչի հետ փոխեց, չէ՞։ Երկրավորը ների երկինք եղի, ինչ եղե։ Ների այդ մարդուն ու եղի երկնքում։ Բա տալս գիտես ինչ ասեց։ Տալս, այդ հայերեն էլ ինչ բառ են ընտրել, տալը։ Չգիտեմ, նախդի, նի։ Մեկը կեսուրն ինչ ասեց, մեկը զոքանչն ինչ ասեց, փեսեն ինչ ասեց, խնամին ինչ ասեց։ Լավ չի ներենք։ Հավիտենական արժեքը ներման, ներումը հավիտենական արժեքը, թե ինչի են կարում ներենք, որտեվ այդ երկնքից եկածն է, որ մեզ զորացնում է, որ ներենք։ Այ որ մենք կարում ենք գործը, անող լինենք, այլ ոչ միայն լսող, երանելի ենք։ Ամեն։ Նույնպես եկեղեցու մեջ, հարաբերությունների մեջ։ Երկրորդ ես կամաց ուզում եմ արդեն ավարտին գալ, բայց մի քանի բաներ նույնպես ես խոսելու եմ։ Երկրորդ Կորինթացի 6-րդ գլխի մեջ 4-րդ խոսքից այլ ամեն բանի մեջ մեր անձերը ընծայում ենք ինչպես Աստծո պաշտոնյաներ, շատ համբերությունով, նեղություններում, վշտերում, չարչարանքներում, ծեծերում, բանտերում, խռովություններում, աշխատանքներում, հսկումներում, ծոմերում, սրբությունով, գիտությունով, երկայնամտությունով, քաղցրությունով, սուրբ հոգով, անկեղծ սիրով, ճշմարտության խոսքով, Աստծո զորությունով, արդարության զենքերով, աջ կողմից ու ձախ կողմից, փառքով, անարգանքով, պարսավանքով, գովասանքով, ինչպես մոլորեցնողներ, բայց աշխարհասման մեզ մոլորեցնողներ, բայց ճշմարիտներ, ինչպես չճանաչվածներ, բայց լավ ճանաչվածներ, ինչպես մեռածներ, բայց ահա կենթանի ենք, ինչպես պատժվածներ, բայց չսպանվածներ, ինչպես տրտմասներ, բայց միշտ ուրախներ, ինչպես աղքատներ, բայց շատերին հարստացողներ, ինչպես թե ոչինչ չունեցողներ, բայց ամեն բան ունեցողներ։ Մեր բերանը բացված է դեպի ձեզ, ով Կորինթացիներ, մեր սիրտը լայնացած է։ Պողոսը խոսում է նայեք մի բանի մասին։ Նորից ասեմ 4-րդ խոսքը։ Ամեն բանի մեջ մեր անձերը ընծայում ենք ինչպես Աստծո պաշտոնյաներ։ Ընծայել դա նվիրում է։ Մարդիկ ովքեր առաջնահերթություն են դնում Աստծուն հետ ապրելու։ Ունդեղ ասում է, որ դժվար է։ Չարչարանք, տառապանք, ծոմեր, ուրախություններ, համելտրտմություններ լինում են։ Եվ նա, բայց մեր սիրտը լայնացած է։ Մենք ապրում ենք երկնքի համար։ Եկեղեցին պետք է ապրի երկնքի համար։ Սիրելի հավատացյալ, սիրելի մարդ, որը որ սիրում է Հիսուսին, ապրի հենց նրա համար, որ քեզ սիրում է հավիտյան սիրով։ Հենց այդ սիրո համար ապրի։ Եվ այդ ժամանակ քո կյանքի մեջ շատ ուրիշ կերպ կսկսի ընթանալ շատ բաներ։ Քո կյանքի մեջ կսկսի բաներ փոխվել, որ միջդա մտածում էր անշարժ է, միգուցե չի էլ փոխվի։ Աստծո համար անհնարին ոչինչ չկա։ Առաջ Աստծո արքայությունը, նրա արդարությունը փնտրի։ Բայց դա ընծայումից է սկսվում։ Երբ որ դու ընծայված ես, քո անձը ընծայել ես Տիրոջը։ Ամեն, նվիրել ես Տիրոջը։ Իսկ երբ որ նվիրված է, ել դու քոնը չես փնտրում։ Նվերը հետ չեն վեկալում, չէ՞։
Երեխա վախտվանից էլ մենք էդի ասում ենք, հիշում եք երեխա վախտից, այն որ մեկը մեկին նվեր էր տալի, հետո ուզում էր հենց կռվում էին, ասում նվերս դու, ասում նվերը հետ չեն տալի։ Նվերը էլ հետ չեն տալի, էդի նվերերը էլ հետ։ Երեխա վախտվանից մենք այտենց ուզում ենք մեկը մեկի հետ խռովում էր նվերը տուր։ Ժողովուրդ, երբ որ նվիրեցիր, դա դադարում է այլ քոնը լինելուց։ Դու քեզ նվիրել ես Տիրոջը։ Դու էլ քոնը ուրեմն ապրի նրա համար։ Ոչ թե ապրինենց ոնց որ հեչ նվիրածել չլնես։ Ոչ, ապրի հավիտենական արժեքների համար։ Առաջի Պետրոս առաջի գլուխ 16-ից 19 Որովհետև գրված է. Սուրբ եղեք, որ եւ սուրբ եմ։ Եթե հայր եք կանչում նրան, որ առանց աչառության դատաստան է անում ամեն մեկի գործի պես, ապա ձեր պանդխտության ժամանակ վախով վարվի։ Ուրեմն մեր այս երկրավոր կյանքը ինչպիսի ժամանակ է, պանդխտության։ Գիտենալով ոչ թե ապականացու, արծաթով կամ ոսկով փրկվեցիք ձեր հայրենավան տունան վայրմունքից, այլ Քրիստոսի պատվական արյունով։ Ինչպես մի անբիծ անարատ գառի, ուրեմն իմացի, որ դու փրկված ես նրա պատվական արյունով, անբիծ անարատ գառի արյունով։ Ուրեմն պանդխտությանը ժամանակ Աստծո երկյուղով ապրի։ Այս է առաջնահերթությունը։ Ապրել Աստծո երկյուղի մեջ, ապրել նրա սիրո մեջ, ապրել նրան հավատարիմ կյանքով, ապրել այնպես, ինչպես որ կփառավորվի Հիսուսը։ Այն ինչ որ չի փառավորի Տիրոջը, հրաժարվենք, դեն գցենք մեզանից ամեն աղտեղություն, ամեն մի բան, որ կարողանանք մեր մեջ սերմված խոսքը իրականացնել, կատարենք։ Ամեն։ Եվ ուզում եմ վերջի տեղը կարդալ, 2 Կորինթացին 5-րդ գլխի մեջից, 14-15-րդ խոսքը։ Որովհետև Քրիստոսի սերը ստիպում է մեզ։ Ես եմ ինձ ստիպում, որտեվ գիտակցել եմ, հա, սերը ինչ է, ու այդ սերը իմ ներսից ստիպում է։ Դա պարտադրանք չի, այլ ես եմ պարտավորեցնում ինձ։ Քրիստոսի սերը ստիպում է մեզ, որ սա ենք միտք անում։ Եթե մեկը ամենի տեղ մեռավ, ուրեմն ամենը մեռած են։ Եվ ամենի համար մեռավ։ Հիսուսը մեր ամենի համար մեռավ, չէ՞։ Որ կենթանի լինողները այլևս ոչ թե իրենց անձերի համար կենթանի լինեն, այլ նրա համար, որ իրենց համար մեռավ եւ հարություն առավ։ Ուրեմն կենթանի եղի նրա համար, այն մեկի համար, ով որ քեզ համար մահացավ եւ հարություն առավ։ Սա անծայում ու նվիրում է։ Հայ ես իմ կյանքը նվիրում եմ, բայց այս մեկը սենց, այն մեկը նենց։ Բայց այս բանին թող ձեր չտա։ Ասեք, եկեք ապրենք նրան։ Ինքը գիտի ամեն ինչ։ Եվ այդ ինչ որ գիտի ու ինչ որ ուզում է, դա քեզ համար լավ է։ Այ հենց դա է։ Հավատացյալը ամեն օր հավատքով կապրի։ Հավատքով ապրելակերպը նա է, վստահել Աստծուն։ Այն ինչ որ ասում է, ապրենք այդպես։ Այն ինչ որ ուզում է, անենք այդպես։ Ապրենք հավատքով, արդարը հավատքից կապրի։ Ապրենք հավատքից եւ փառավորենք Տիրոջ անունը։ Եվ առաջ Աստված։ Ամեն։ Թող առաջ Աստված մեր կյանքի ամեն իրավիճակների մեջ նրա կամքը եւ նրա փառքը միշտ լինի։